Ռուսաստանում ազգությամբ հայ դեսպանները քիչ չեն։ Պարզվում է ապագա դեսպաններին էլ մեր հայրենակիցներն են պատրաստում։ Զրուցակիցս 27 տարեկան էր, երբ միջուկային գերտերության դիվանագիտական կադրերի գլխավոր դարբնոցի ղեկավար դարձավ։ Հենրի Սարդարյան, դիվանագետ, քաղաքագետ, Ռուսաստանի արտգործնախարարության միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի ՄԳԻՄՕ-ի կառավարման ու քաղաքագիտության ֆակուլտետի դեկան։ Հենրի, ինձ կատել եք նախ զրուցակցիս արմատներն են ինձ հետաքրքիր հասկանալու համար, ում հետ գործում են։ Ես ծնվել եմ Վանաձոր քաղաքում, որը այն ժամանակ կոչվում էր Կիրովական, բայց իսկ բնիկ լոռեցի եք նախնիները։ Իմ պապայիս կողմը լոռեցիներ են, պապայիս պապայի կողմը, մամայի կողմը իգդիրեցիներ են, բայց բոլորը բնակվել են Վանաձորում այն ժամանակ։ Ծնվելուց 2 տարի հետո եմ ընտանիքս տեղափոխվել է Մոսկվա։ Եվ 2 տարեկանից բնակվել եմ այստեղ։ Միջազգային հարաբերություններ, դիվանագիտություն, ձեզ միշտ հետաքրքրել է այդ ամենը մանկական տարիքից։ Ես արդեն որ սկսել եմ ընդհանրապես ինչ-որ հետաքրքրություններ ունենալ, առաջինը սկսվել է պատմությունից, որովհետև փոքր ժամանակ շատ եմ սիրել պատմությունը, եւ հետո արդեն մոտ 12, 13, 14 տարեկանում որոշել եմ, որ ուզում եմ ընդունվեմ ՄԳԻՄՕ։ Եվ շատ են ասում, որ ուզում են, բայց դա ամենաբարդ բաներից մեկն է, հա, որ ամենապահանջված բուհն է դա Ռուսաստանում։ Այո, այդպես էլ կա։ Որոշել էի, որ այնքան պիտի ընդունվեմ, մինչև չընդունվեմ, ուզում եմ 2, 3, 4 տարի ժամանակ պետք լինի դրա համար, բայց Փարքաստո առաջի անգամից 15 տարեկանում ընդունվեցի։ Այդ չհասկացա։ Դպրոցը, այսինքն էքստերնով եք հանձնել։ Հա, վերջի 2 տարին ավարտել եմ 1 տարվա ընթացքում, նաև դպրոց եմ գնացել 6 տարեկանում։ Այս պատկերացնեմ 15 տարեկան երեխա ՄԳԻՄՕ-ի պես բուհում, երբ ենթադրում եմ ձեր համակուրսեցիների մի մասը հայտնի ծնողների զավակներ եւ ինչ որ հայաստանցի երեխա 15 տարեկան, ո՞նց էին վերաբերվում։ Գիտեք, ես 15 տարեկանում իմ կեցվածքով շատ չէի տարբերվում իմ կուրսեցիներից, նույնիսկ մեծ մասից մեծ է երևում։ Դու ես մեծացել եմ Մոսկվայում, դրա համար այդ տարբերությունը չի եղել, որ ես, ասենք, հայաստանցի եմ կամ իրենք ուրիշ նման խնդիր ընդհանրապես չի եղել։ Իսկ ինչու վերաբերվում է նրան, թե ով ում երեխան է, դա ՄԳԻՄՕ-ի հետ կապված դիցաբանության մի մաս է, որ ստեղ սովորում են միակ ինչ-որ մեծ մարկանց երեխաներ կամ ինչ-որ պետական գործիչներ, շատ տարբեր երեխաներ են սովորում, բայց բոլորի համար ընդհանուրայն է, որ բոլորը ձգտում են շատ ամբիցիոզ անձնավորություններ են եւ բոլորը ձգտում են մեծ հաջողությունների, եւ դրա համար մեր մոտ մրցակցությունը միշտ շատ բարձր է ուսանողների միջև։ Դե այդ մեծ հաջողությունները ձեզ հաջողվեց արձանագրել արդեն ուսանողական տարիքում, ես գիտեմ, մի քանի անգամ դուք լավագույն 10 ուսանողների ցանկում էիք հայտնվում։ Ամեն տարի լավագույն 3-ի մեջ։ Դա ուղղակի գնահատականներն էին միայն հաշվի առնում, թե ինչ-որ այլ գործոններ երևս։ Գնահատականներով էի առաջի երեակի մեջ միշտ մտնում ու միշտ շատ ակտիվ եմ եղել գիտական, ուսանողական, հասարակական կյանքում համալսարանի։ Եվ ուսանողական այդ շրջանում համահիմնադիր էիք, թե անդամ հայ ուսանողների միության համալսարանի։ Ես հիմնադիր չեմ եղել, այդ համայնքը մեծ պատմություններ հիմնադրել էին ինձանից շատ տարիքով ավելի մեծ ուսանողները, որոնք հայաստանցի ուսանողների միությունը, թե հայ։ ՄԳԻՄՕ-ում ինձ հայաստանից եկած ուսանողները այդքան շատ չեն, հիմնականում խոսքը Ռուսաստանի հայ ազգի ուսանողների մասին է։ Այդ ՄԳԻՄՕ-ի հայ ուսանողների միությունը ինչ որ հայանպաստ Հայաստանի համար կարևոր նախագծերին աջակցելու ինչ-որ կոնկրետ փորձեր իրականացնում է։ Բոլոր ազգային ակումբների հիմնական նպատակը կայանում է նրանում, որպեսզի ներկայացնել իրենց ազգի մշակույթը համալսարանում եւ առաջին հերթին օգնել իրենց երկրներից եկած ուսանողներին ինտեգրվել ՄԳԻՄՕ-ում հասարակական կյանքին եւ նորմալ ուսում անցնել մեր համալսարանի ներսում։
Henry Sardaryan-ը ստիպել էր նկատել իրեն դեռևս ինստիտուտում սովորելու տարիներին։ Բուհը ավարտելուց հետո շարունակել է կարիերան քաղաքագիտության ու դիվանագիտության եզրին։ Պետական կառավարման հիմունքներ էր դասավանդում Մգիմոյում ու իտալական Մաչերատա քաղաքի համալսարանում։ Դոկտորի գիտական աստիճանը պաշտպանել էր 29 տարեկանում։ Աշխատության թեման էր հանրապետականության քրիստոնեական հիմքերը։ 2018-ին մեր հայրենակիցը դարձել էր ռազմական գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ։ 2020-ի գարնանը Ռուսաստանի արտգործնախարարության աջակցությամբ ՈՒՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Գուտերեշի հավանությամբ դարձել էր Միացյալ ազգերի կազմակերպության կառավարման հարցերով փորձագիտական կոմիտեի անդամ, իսկ 1 տարի անց միաձայն ընտրվել էր կոմիտեն ղեկավարող բյուրոյի անդամ։ 2 տարի առաջ Սարդարյանը ընտրվել է Ռուսաստանի Դաշնության Հանրային Պալատի անդամ, Պետդումայի տնտեսական քաղաքականության ռուս-իտալական խորհրդի անդամ է եղել։ Արտգործնախարարության միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի քաղաքականության ու կառավարման ֆակուլտետի դեկան է նշանակվել 2018-ին։ Մինչ այդ եղել է բուհի կազմում գործող կառավարման ինստիտուտի փոխտնօրեն, ֆակուլտետի գիտական խորհրդի նախագահն է ու նաև ողջ ՄԻՄՈ-ի գիտխորհրդի անդամ, մի քանի քաղաքագիտական գրքերի հեղինակ է, 5 լեզվի է տիրապետում։ Ձեր գիտական հետաքրքրությունների շրջանակում է առաջին հերթին քրիստոնեությունը, հա, և ձեր գիտական թեզերի թեմաներից մեկը նույնպես քրիստոնեությունը, քրիստոնեական քաղաքակրթությունը, ինչով է ձեզ այդ թեման հոգի հարազատ, այստեղ կարևոր է այն, որ մեր երկիրն է, մեր ազգն է, ինչ-որ դեր է կատարել այդ քրիստոնեական արժեքների կայացման գործում։ Իմ համար առաջին հերթին ամենակարևոր բնորոշումը, հենց իմ ինքնաբնորոշումը, դա այն է, որ ես քրիստոնյա եմ, և դրա համար իմ դոկտորային թեզը արդեն վերաբերվում էր արևմտաքրիստոնեական քաղաքական փիլիսոփայությանը։ Հենրի, ձեր կարիերան գիտական շատ սրընթաց էր, ամենաերիտասարդ դեկաններից մեկն եք երևի ՄԳԻՄՈ-ի պատմության մեջ։ Ամենա պատմության մեջ երբևէ եղած է։ Եվ ամենաերիտասարդ քաղաքագիտության դոկտոր Ռուսաստան։ Ես 29 տարեկանում եմ պաշտպանել դոկտորային թեզը։ Ձեր ողջ դիվանագիտական կարիերան միայն գիտական է եղել, թե հասրել եք նաև հենց դեսպանատներում կամ այլ ինչ-որ հաստատություններում։ Ոչ, ես տարբեր ոլորտներում եմ աշխատել։ Աշխատել եմ բավականին երկար ժամանակ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, բայց հիմնականում աշխատել եմ համալսարանում, աշխատել եմ ամենացածր պաշտոնից, որը գոյություն ունի համալսարանում, եղել եմ լաբորանտ, ասիստենտ, դասախոս, միջազգային ծրագրերի համակարգող, դեկանի տեղակալ և նշանակվել եմ դրանից հետո դեկան, և դրանից հետո արդեն մեր երկու ֆակուլտետները միացրել են իրար, և ընտրվել եմ ՄԳԻՄՈ-ի ամենամեծ ֆակուլտետի դեկան։ Ստեղծվեց մեր կառավարման և քաղաքականության ֆակուլտետը, այսօր ամենամեծն է ՄԳԻՄՈ-ում, և բոլոր ցուցանիշներով գրավում է առաջի հորիզոնականը։ Уважаемые абитуриенты, вас сегодня очень много. Հենրի Սարդարյանի ղեկավարած ֆակուլտետը իր ներկայիս տեսքով ձևավորվել է 2017 թվականին։ Առաջին դեկանը եղել է ականավոր դիվանագետ ու պետական գործիչ Ռոբերտ Ենգիբարյանը, որից Սարդարյանը շատ բան է սովորել։ Ֆակուլտետը ՄԳԻՄՈ-ի կառավարման ու քաղաքագիտական բաժինների միավորման արդյունքում է ստեղծվել։ Այժմ կառավարման ու քաղաքականության միավորված ֆակուլտետը ՄԳԻՄՈ-ի խոշորագույն ու կարևորագույն ֆակուլտետն է։ Իսկ ՄԳԻՄՈ-ն էլ իր հերթին դիվանագիտական կադրեր պատրաստող խոշորագույն հաստատությունն է ողջ Եվրոպայում։ Հենց Սարդարյանի ղեկավարած ֆակուլտետի մասնակիտություններով է ՄԳԻՄՈ-ն դասվել աշխարհի 10 լավագույն համալսարանների շարքին։ Դա են վկայում QS միջազգային վարկանշային ցուցիչները։ Ֆակուլտետը ավարտած մասնակիցները հաջողությամբ մրցակցում են այդպիսի հեղինակավոր համալսարանների շրջանավարտների հետ, ինչպիսիք են Հարվարդը, Ելը, Օքսֆորդը, Սորբոնը։ Ֆակուլտետի շրջանավարտները դարձել են դեսպաններ, դաշնային նախարարներ, պետդումայի պատգամավորներ, նահանգապետեր, պետական խոշոր կորպորացիաների տնօրեններ, կուսակցությունների ղեկավարներ, միջազգային կազմակերպությունների բարձրաստիճան պաշտոնյաներ։ ՄԳԻՄՈ-ն ու մասնավորապես կառավարման ու քաղաքականության ֆակուլտետ ավարտածների թվում քիչ չեն նաև Հայաստանի քաղաքացիները։ Իդեպ բուհի շրջանավարտների երրորդ համաժողովը 2015 թվականին անց էր կացվել Երևանում։ Այժմ ուսանող ասպիրանտ քանի հոգի ունեք և քանի աշխատակից ունի ընդհանրապես ֆակուլտետ։
Մեր մոտ այսօր ուսում է ստանում մոտ 1500 ուսանող, աշխատակիցների թիվը 300-ից ավել է, դա խոսքը գնում է պրոֆեսորների մասին, ընդ որում իրենցից մոտ 30 հոգին դա արտասահմանից եկած պրոֆեսորներն են, հիմնականում Իտալիայից, Ֆրանսիայից, Գերմանիայից, Ավստրիայից, Կորեայից, մի քանի օքի Ամերիկայից, լավագույն մասնագետներ են տարբեր ոլորտներից, որ որոշել են այս մի քանի տարին մեր ֆակուլտետում աշխատել։ Մեր օրինակ մագիստրական ծրագրերում այսօր ուսում են անցնում մոտ 100-ից ավելի Եվրոմիության պետությունների քաղաքացիներ, որոնք հետո աշխատում են իրենց արտաքին քաղաքականության ոլորտում, պետական կառավարման ոլորտներում, ինչ-որ մի մասը գնում է նաև մասնավոր սեկտոր, բայց դա բավականին փոքր թիվ է կազմում այդ ընդհանուր ցանկից։ Եվ ունենք ուսանողներ նաև ԱՊՀ երկրներից, շատ աշխատասեր, որոնք շատ կարճ ժամանակում լավ, բավականին լավ կարիերա են անում իրենց պետություններում։ Կարճ ժամանակին կվոտա չէ, ինչ որ այդ թվում նաև Հայաստանին հատկացված ուսանողների, ովքեր այստեղ կարող են կրթություն ստանալ ձեր ֆակուլտետում։ Տարեկան, եթե չեմ սխալվում, 5 հոգի մարդ, դա ռուսերեն կոչվում է պրեզիդենտսկին նաբոր, այսինքն նախագահական ընդունելություն։ Այդ ձեր շրջանավարտներից ովքեր են Հայաստանում հասել իսկապես ձեռքբերումների։ Կան շատ տաղանդավոր շրջանավարտներ, որ բնակվում են Հայաստանում, աշխատում են Հայաստանում, բայց իրանք նախագահական ընդունելությունով չեն եկել։ Տարբեր ASEAN-ների անդամ եք դուք, գիտեմ, ՄԱԿ-ի կառավարման փորձագիտական կոմիտեի անդամ եք, Ռուսաստանն եք ներկայացնում այդ ASEAN-ում, հա՞։ Այո, եւ դա ի՞նչ է իրենից ներկայացնում։ ՄԱԿ-ի կազմում այդ կառույցը ստեղծվել է, որպիսի կարողանա ՄԱԿ-ի անդամպետությունների համար պատրաստել 4 ուղեցույց և սկզբունքներ, որոնցով պիտի այդ պետություններում ռեֆորմներ անցկացվեն, և նա ներգրավում է մոտ 18 պետությունների ներկայացություններ, և ինձ հաջողվել է և իմ պատիվն է, որ ես այդտեղ ներկայացնում եմ Ռուսաստանի Դաշնությունը, և անցյալ տարի ընտրվել եմ այդ կառույցի բյուրոյի անդամ, որը կազմում է 4 հոգի, որ ղեկավարում են այդ կառույցը, և ես մի տարին բյուրոյի անդամ եմ այնտեղ։ Տարին մեկ անգամ հանդիպումներ են անցնում Նյու Յորքում, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի դաշտերում, բայց տարվա ընթացքում գրեթե ամեն 2-3 շաբաթը շատ բուրըն քննարկումներ են անցնում, թղթեր են պատրաստվում, տարբեր պետություններ դիմում են մեզ, որպեսզի մենք իրենց համար զարգացնենք պետական կառավարման համակարգի փոփոխությունների ծրագրեր։ Հիմնականում զարգացող պետությունների մասին է խոսքը։ Դե Հայաստանը ևս որպես զարգացող պետություն երբևէ օգտվել է ձեր ծառայություններից։ Ոչ, դուք նաև Ռուսաստանի Դաշնության հանրային խորհրդի անդամ եք։ Ինչ է ենթադրում այդ հասարակական աշխատանքը։ Շատ բարդ աշխատանք է, որովհետև շատ մեծ պատասխանատվություն է ենթադրում։ Ես բավականին ակտիվ սկսել եմ շփումներ մեր տարբեր համալսարանների հետ, երբ սկսեցինք շփվել ռեգիոնալ համալսարանների հետ, տեսանք, որ շատ մեծ թվով խնդիրներ կա, որոնց մասին նույնիսկ մենք հաճախ չենք իմանում, եւ մեր աշխատանքի բանաձևը այն է, որ անցենք կացնում լսումներ, շատ ակտիվ աշխատում ենք հասարակության հետ, եւ դրանից հետո պատրաստում ենք խորհուրդներ տարբեր պետական կառույցների համար, թե ինչ փոփոխություններ պետք է իրագործվեն մոտակա ժամանակ, որպեսզի այդ խնդիրները լուծվեն, եւ մեծ մասը շատ լավ արձագանք է ստանում, եւ թե նախարարությունը, թե կառավարությունը սովորաբար շատ ուշադիր են վերաբերվում մեր խորհուրդներին։ Նկատելի է, որ Ռուսաստանում դիվանագիտական ոլորտում հայազգի, այսպես, ազդեցիկ գործիչներ կան, եւ ՄԱԿ-ի կառույցներում է Ռուսաստանը ներկայացված մեր հայրենակիցներով, եւ ազգությամբ հայ դեսպաններ ունի Ռուսաստանը տարբեր երկրներում։ Իսկապես այդ իմ տպավորությունը իրականության համապատասխանում է, հայերը ձեր ասպարեզում, այսպես, հեղինակություն, ազդեցություն ունեն Ռուսաստանում։ Հայերը Ռուսաստանում 3-րդ թե 4-րդ ազգությունն են բնակչության քանակությամբ։ Դրա համար բնական է, որ Ռուսաստանում ունեն նույն իրավունքները, ինչպես ուրիշ ազգերը, ստանալ կրթություն,
կարիերա անել եւ ինչ որ հաջողությունների հասնել եւ այն հայ ազգի քաղաքացիները Ռուսաստանի որ ջանքեր չեն խնայել ինչ որ հաջողությունների հասնեն պրոֆեսիոնալ դառնան եւ կարողանան Ռուսաստանի Դաշնությանը օգուտ բերել իրենց ծառայությամբ իրենք նման հնարավորություն միշտ ունեցել են Քիչ չեն այն ռուսահայերը, որոնք հաջող կարիերա են արել դիվանագիտության ասպարեզում, հավատարիմ ծառայելով իշա իրենց երկրին։ Ահա իրենցից ընդամենը մի քանիսի անունները. Ռուսաստանի նախագահին կից Ղրիմի հանրապետության ներկայացուցիչ ազգությամբ հայ Գյորգի Մուրադովը, մինչ այդ զբաղեցնում էր Կիպրոսում արտակարգ ու լիազոր դեսպանի պաշտոնը։ Ծակումով արցախցի Ռոբերտ Մարկարյանը արտգործնախարարի գլխավոր օգնական է եղել։ Ղեկավարել է Սիրիայում ու Խորվաթիայում Ռուսաստանի դիվանագիտական ներկայացությունները։ Ջավախցի Էդվարդ Մալայանը տարբեր տարիների ներկայացրել է Մոսկվան Ջամայկայում, Լյուքսեմբուրգում, Մեքսիկայում ու Բելիզում։ Արտգործնախարարության հատուկ հանձնարարություններով դեսպան է եղել։ Հայտնի դերասանուհի Մարինա Նիոլովայի ամուսին Կիրիլ Գևորքյանը դեսպան է եղել Նիդերլանդներում։ Հիմա Հաագայի միջազգային դատարանի փոխնախագահն է։ Ներկայացնում է այդ ատիանում Ռուսաստանը։ Պատասխանատու ուղություն է համակարգում Թբիլիսիում ծնված Լևան Ջաղարյանը։ Արդեն 11 տարի է, ինչ ղեկավարում է Թեհրանում Ռուսաստանի դիվանագիտական առաքելությունը, մինչ այդ կարևոր պաշտոններ էր զբաղեցնում ԱԳՆ-ի կենտրոնական ապարատում։ Յուրի Բեջանյանը գլխավոր հյուպատոսն էր կանադական Քվեբեկում, հիմա դեսպան է Կոստարիկայում։ Սերգեյ Մելիք-Բաղդասարովը Մոսկվան է ներկայացնում Դոմինիկյան հանրապետությունում ու Հայիթիում, մինչ այդ Վենեսուելայում է ծառայել։ Անդրեյ Ավետիսյանը պատվով է կատարել Աֆղանստանում դեսպանի չափազանց կարևոր դերը։ Հիմա նա հատուկ հանձնարարություններով դեսպան է, մակում համակարգում է միջազգային հակակոռուպցիոն համագործակցությունը։ Սերգեյ Ավակովը Լատինական Ամերիկայի մասնագետ է։ 2010 թվականից Բրազիլիայում ու Սուրինամում Ռուսաստանի արտակարգ ու լիազոր դեսպանն է։ Նրա հայրը Պողոս Ակոպովը նույնպես հեղինակավոր ու փորձառու դիվանագետ է։ Ժամանակին դեսպան է եղել Քուվեյթում ու Լիբիայում, այժմ Ռուսաստանի դիվանագետների ասոցիացիայի նախագահն է։ Հայր մոր կողմից նաև 2016-ի դեկտեմբերին թուրք ազգայինականների կողմից սպանված Ռուսաստանի դեսպանը Անկարայում Անդրեյ Կարլովը նախագահ Պուտինի կողմից ազգային հերոսի կոչման է արժանացել ետմահու։ Դե իսկ հայկական ծագում ունեցող ռուս դիվանագետներից ամենաազդեցիկը իհարկե արտգործնախարար Սերգեյ Լավրովն է։ Թբիլիսիում հայտնի Քալանթարյանցների ազնվական տոհմի ժառանգը չի թաքցրել իր հայկական արմատները։ 2005 թվականի փետրվարի 17-ին Երևանի Սլավոնական համալսարանում ուսանողների հետ հանդիպմանը նա ասել էր. «Իմ մեջ հայկական արյուն է հոսում, ու այդ արյունը ինձ չի խանգարում Ռուսաստանին ծառայել»։ Հենրի, 32 տարեկանում զբաղեցնել Ռուսաստանի գլխավոր դիվանագիտական դարբնոցի ղեկավարի պաշտոնը քիչ բան չէ, բայց դուք դեռ երիտասարդ եք, ինչպես եք պատկերացնում ձեր վաղվա օրը։ Ես հաշվի առնելով, որ երբեք չեմ ենթադրել, որ 26 տարեկանում կընտրվեմ ֆակուլտետի դեկան, դրանից հետո որոշել եմ, որ նման ենթադրություններ ընդհանրապես շատ անշնորհակալ գործ է, դրա համար այս պահին հիմնական նպատակը, որ մենք մեր առջև այստեղ դնում, դա մեր ֆակուլտետի ստրատեգիական զարգացումն է, իսկ դրանից հետո արդեն կարելի ենթադրել։ Շատ հաճելի է տեսնել, որ փայլուն տիրապետում եք մայրենի լեզվին, իսկ ինչպեսին եք ձեր կապը հայրենիքի հետ, Հայաստանի հետ հիմա։ Մոտ Հայաստանում բնակվում են իմ բարեկամները, հիմնականում մամայիս կողմից, որոնց շնորհիվ ես նաև տիրապետում եմ հայերեն լեզուն, որովհետև իմ մաման լեզվաբան է, մամաս 4 բարձրագույն կրթություն ունի և որոնցից մեկը լեզվաբանությունն է։ Ամեն դեպքում Հենրի, շատ հաճելի է գիտակցել, որ հենց մեր հայրենակիցն է ղեկավարում Ռուսաստանի պես մեծ գերտերությունում գլխավոր դիվանագիտական դարբնոցում, հա, այս դերը իսկապես շնորհակալ է և չափազանց կարևոր։ Շնորհակալ եմ, ես նորաջողություններ եմ ախտում։ Շնորհակալություն։